Բարև ձեզ, մեդիա կենտրոնում այսօրվա քննարկման թեման վերջին օրերին հանրության զգալի մասի մտահոգության առարկան էր դարձել, դա արդեն հասկանալի է երևի, հարկային մարմնին էլեկտրոնային հաշվետվություններ ներկայացնելիս ծագած խնդիրներն են։ Սոցցանցերում և լրատվամիջոցներում տվյալ հարկատուները, այսինքն 1974 թվականից հետո ծնված հարկատուները, ինչպես նաև տարբեր և մասնավոր և ոչ մասնավոր պետական համակարգի հաշվապահները նկատել են այդ խնդիրները, հարցեր են բարձրացրել և մեր տեղեկություններով բազմաթիվ հարցեր ուղարկվել են ինչպես ֆինանսների նախարարությանը, այնպես էլ կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնին։ Ֆինանսների նախարարության հարկ վճարողների հեռախոսազանգերի սպասարկման կենտրոնին բազմաթիվ միայն երկու օրվա ընթացքում, այսինքն օգոստոսի 19-ին և 20-ին, շուրջ 20-ին այն էլ մինչև ժամը 15:00, 2917 հեռախոսազանգի են պատասխանել, այսինքն սա արդեն վկայում է, որ խնդիր կա։ Իհարկե մենք դիմեցինք և ֆինանսների նախարարությանը, և կենսաթոշակային համակարգի իրազեկման կենտրոնին, որ որպեսզի նրանք էլ մասնակցեն այսօրվա մեր քննարկմանը, սակայն ֆինանսների նախարարությունից պատասխանեցին, որ այն պաշտոնյաները, ովքեր լիազորված են հարցերին պատասխանելու, արձակուրդում են, իսկ իրազեկման կենտրոնում էլ ասացին, որ այդ հարցերի պատասխանները իրենք լիազորված չեն տալու, ինչը երևի թե ճիշտ է, բնականաբար նրանք պետք է իրազեկեն, իսկ արդյոք համապատասխան իրազեկում ապահովված է եղել, այսինքն քաղաքացիները, այդ հարկատուները իրազեկված են եղել, թե ինչ սկզբունքով, ինչպես, երբ պետք է կատարեն իրենց վճարումները։ Ինչևէ այսօրվա մեր քննարկմանը մասնակցում են Շողեր Բաբայանը, ով քաջատեղյակ է բոլոր խնդիրներին, Շողերը հաշվապահ է, և իրավաբան Սուրեն Պարսյանը, ով կպատասխանի նաև այն հարցերին, թե իրավական ինչպիսի խնդիրներ կարող են ծագել և որոնք կարող են լինել այդ լուծումները։ Փորձենք նախ խնդիրը ներկայացնել, առաջինը խնդրենք Շողերին, խնդրեմ Շողեր։ Խնդիրն այսպիսին է, ունեինք ընդհանրապես երկու օր ժամանակ, այսինքն իրենք ինչ արեցին, հուլիսի մինչև 31-ը ոչ մի ընթացակարգ չունեին նախապատրաստած, հուլիսի 31-ին նոր կառավարությունում հարցը դրվեց, որ պետք է արվիսա էլեկտրոնային տարբերակով, այսինքն մարդիկ պետք է աշխատողները, վարձու աշխատողները պետք է ներկայացնեին թղթային տարբերակով իրենց գործատուներին հրաժարվելու դիմումները, իսկ գործատուները դա կանային էլեկտրոնային տարբերակով։ Մի քանի օր անց մենք ֆինանսների նախարարության այն հայտարարությունն ենք կարդում, որտեղ գրված է, որ օգոստոսի 15-ին պատրաստ կլինի ծրագիրը, այսինքն նոր այդ ժամանակից հետո կարող ենք այդ հաշվետվությունները և դիմումները ներկայացնել։ Ուրեմն 15-ն էլ անցավ, 16-ի ուշ երեկոյան նոր այդ ծրագիրը եղել է, տեղադրվել է և սկսել են հաշվապահները աշխատել, դա եղել է ոչ աշխատանքային օրեր։ Հիմնական խնդիրները ծագած, հարցերը չեն կարողացել լուծվել, ամսի 19-ին և 20-ին ունեցել ենք երկու օր ընդամենը, որպիսի մեր հարցերին ստանանք պատասխաններ և ներկայացնենք հաշվետվությունները։ Արդեն տեսեք, ինքը ֆինանսների նախարարություն տեղեկացնել, որ 18,000 արդեն այդ օրը դիմում է ներկայացվել։ 18,000 արդեն, այսինքն ամբողջ Հայաստանը ստացվում է նստել այդ օրը և աշխատել այդ ծրագրի վրա, բնականաբար դա պիտի ծանրաբեռներ ծրագիրը, մյուս հաշվետվությունների համար էլ է ծանրաբեռնվածություն եղել, ես անձամբ իմ հաշվետվությունը ընդամենը 5 րոպեում եմ հավաքում և ներկայացնում, այդ օրը 25 րոպեից ավել տևեց, մինչև նույն հաշվետվությունը ես անընդհատ ծրագիրը ինքը խանգարում էր։ Կներեք ընդհատելու համար, ես ուղղակի ուզում եմ հասկանալ, բացի ծրագրային խնդրից, այլ խնդիր եղել է, թե ոչ։ Այո, այլ խնդիրներ եղել են, բարձրաձայնվել են, հենց դա էլ վկայում է այն մասին, որ այդ երկու օրվա ընթացքում ֆինանսների նախարարության թեժ գիծը ստացել է այսքան զանգ։ Դեռ բազմաթիվ զանգեր էլ չեն պատասխանվել, զանգերի պատասխան չի եղել, մարդիկ ստիպված են եղել հաշվետվությունը մինչև 20-ը գոնե ուղարկեն թերի ձևով, որպեսի տուրշտու գանքների տակ չընգնեն։
Մինչև սուրերին դիմելը մեկ ճշտում նաև այդ խնդիրները, որոնք ծագել են, ասացիք, որ բացի ծրագրայինից այլ խնդիրներ են եղել, որոնք են և արդյոք դրանք ինչ-որ լուծվել են կամ հնարավոր է լուծել արագ, կարճ ժամկետում? Նույնն այն էր, որ աշխատողը ազատվում է հուլիս ամսվա մեջ, այսինքն ոչ մեկին հուլիսի և ոչ է հունիսին, այլ հուլիս ամսվա մեջ, երկուսին, երեքին, մինչև 31-ը։ Այդ աշխատողի հետ համաձայն աշխատանքային օրենս գրքի տվյալ օրը կատարվել է վերջնահաշվարկ և այդ մարդը գնացել է։ Հիմա գալիս է ծրագրում դիմում ներկայացնելու պահը, այդ աշխատակցի անվանումը չկա դիմումների այդ ցանկում չկա։ Ինչ պետք է անի գործատուն, այս 19-ի նահազանգերից հետո 19-ի երեկոյան նոր այդ խնդիրը ինչ-որ չափով լուծվել է, բայց երեկ մենք տեղեկացանք, որ էլի բազմաթիվ կազմակերպություններ, էլի այդ դիմումները չեն կարողացել ուղարկեն հենց այդպիսի խնդրի դեպքում, այսինքն ազատված, հուլիսին ազատված աշխատողների դեպքում։ Այո, և մենք էլ Facebook-ի մեր էջում և նաև դրանպես սոցիալական ցանցում հարց կար, որ հենց նույն խնդրին էր վերաբերում, որ ինչ-որ մի սահմանափակ X սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունում աշխատել է հուլիսի 31-ից, հա, և հետո ազատվել, հետո հուլիսի 1-ի դրությամբ էլ մեկ ուրիշ հուլիս ամսվա մեջ, խնդիրը ծագել է հուլիս ամսվա մեջ, և ծրագիրը այդ դիմումը չի տեսնում, այսինքն այդ մարդուն չի բերում, որ այդ թռշնակը դրվի և դրա դիմումը ներկայացվի, բայց այդ մարդը դիմումը հաստատ ներկայացրել է նախկին թղթային տարբերակով և ազատվել գնացել է։ Մեկ հարց է… Վերահաշվարկը նա չի կարողանում X կազմակերպության, խոսքը դրան էր վերաբերում, վերահաշվարկը չի կարողանում X կազմակերպության առանց պահումների։ Եվ պարտքը մնում է դրա կազմակերպության վրա։ Այս խնդիրը կա, այս խնդիրը կա, կարծում եմ սա հետ կապված ավելի կարելի է, այսինքն այսքան ինֆորմացիով չեն կարող վերջնական ինչ-որ ասենք ինչն է պատճառը, կարելի է հենց սա է խնդիրը, այսինքն իրազեկման կենտրոնի հետ աշխատանքն է դա է, որ այս այս դեպքերում կարանար լուծեր, բայց ժամանակ այնքան սուղ էր, որ ես վստահ եմ, որ ուղղակի իրանք չէին է կարա, ես ինքս էլ մի քանի անգամ փորձել եմ 15-20 զանգեմ, ուղղակի չեմ կարացել օպերատորների միանա, օրինակ համ։ Բայց սա հնարավոր է լուծել, այսինքն հետադարձ ուժը ինչ-որ նշանակություն չի ունենա, այսինքն… Այդ գործատուները, այդ հաշվետվությունները ստիպված են եղել հաշվարկված այդ սոցիալական վճարով ուղարկել, որպիսի ամսի 20-ից հետո տուշտ ու գանքների տակ չընգնեն, հիմա այդ պարտքերը այդ գործատուների վրա են։ Ուղղակի հիմա պետք է թույլ տան այդ գործատուներին, որպիսի իրենք կարողանան ճշտված հաշվետվություն ներկայացնել, քանի որ համակարգը ինքը այս մասով թույլ չի տալի ճշտված հաշվետվություն ներկայացնել։ Այսպես են պարզաբանել պեկի թեժ գծից, որ պետք է մոտենակ հարկային ձեր տեսչություն և այնտեղ դիմում ներկայացնեք, որպիսի այդ ճշտումը թույլ տան անեք։ Ոչ մի հաշվետվության համար մենք այդպիսի դիմում չենք ներկայացնում և կարծում եմ այստեղ էլ պետք է այդ խնդիրը ուղղակի չծագեր։ Մեկ հարց էլ կար, որ ինչ-որ մի կազմակերպությունից աշխատակիցների բոլորի դիմումները ընդունվել են, բայց մեկինը չի ընդունվել, դա ինչով է պայմանավորված, էլի ծրագրային խնդիր է, թե և այդ դեպքում լուծումը որը կարող է լինել։ Այստեղ կարող է, գիտեք, մենք պարզեցինք, խնդիրն այսպես էր, որ նա համատեղում էր այդ աշխատողը այն մեկ այլ կազմակերպությունում, որտեղ իհարկե պետական կազմակերպություն չէր, այդ կազմակերպության հաշվետվությունն ավելի շուտ էին ներկայացրել, քան դիմումը, դրա համար էլ այնտեղ, քանի որ ինքը այս նոր կարգը սահմանում է, որ պետք է դիմումը ներկայացնելուց հետո նոր հաշվետվությունը ներկայացվի, այդ կազմակերպությունը էլի իրազեկման խնդիր էր այստեղ, իրենք տեղեկացված չէին, որ դիմումը, որտեղ այդ ամեն ինչը շատ արագ արվեց, ասեմ այս կարգի փոփոխությունը 16-76 են որոշումը, որ հուլիսի 31-ին է ընդունվել, դա ստորագրվել է օգոստոսի 19-ին և օգոստոսի 20-ից ըստ այդ կարգի պետք է ուժի մեջ լիներ արդեն, բայց մարդիկ արդեն հաշվետվությունները և դիմումները ներկայացնում էին այդ մի քանի օրը դրանից առաջ։
այստեղ խնդիրն այդպեսին էր, որ այդ մարդի գործատուն կամ աշխատա իրազեկված չէր եւ հաշվետվությունը ուղարկել էր հաշվետվության դիմումից առաջ, այդ մարդը մեխանիկորեն հայտնվել էր ծրագրում, համակարգում։ Մեկ այլ կազմակերպությունում համատեղելու դեպքում այդտեղ դիմումը չէր ընդունվել։ Կարելի է հենց այս խնդրի հետ կապված միջանկյալ հարց, այ դուք նշեցիք այն մարդիկ, ովքեր հունիսի 30-ի դրությամբ դուրս են եկել աշխատանքից պետական եւ հուլիսի 1-ի դրությամբ արդեն ասենք թե մասնավոր սեկտորում են աշխատելուց եղել, բայց բնականաբար արդեն սոցիալական պարտադիր վճարից խուսափում են համենայն դեպս այս փուլում։ Նրանց անունները այդ էլեկտրոնային հաշվետվությունում գտնելու խնդիր արդյոք առաջացել է թե ոչ, եւ եթե առաջացել է, դա նշանակում է, որ այդ մարդիկ արդեն հուլիս օգոստոս ամիսներին միևնույն իրենց աշխատավարձից պահում են։ Այս խնդիրը առաջացել է լրիվ անհատապես, սա չի վերաբերվել, որ հունիսին ենք մենք ազատվել, հուլիսի 1-ին ընդունվել, չէ, այսպիսի ինչ չի եղել, խնդիրը եթե դիմումները չի ընդունվել, սա ինչ-որ մասնավոր դեպքեր են եղել ընդամենը, միայն ասում եմ, հուլիսին ազատված վարձու աշխատողների դեպքում էր սկզբից խնդիր, որը հետո ինչ որ մի կերպ կարողացան շտկել, բայց պարզվում է, որ էլի որոշակի խնդիրներ այս առումով ունեցել ենք ու հաշվետ պահում եղել է, հա։ Կան նաև խնդիրներ, ասեմ, երեկ ես նշեցի այդպիսի հարցերը, որ դիմում ընդունել է, շատ նորմալ գնացել է դիմումը, սակայն հաշվետվության մեջ ոչինչ հնարավոր չի անել, սոցիալական վճարը պահում է։ Ինչն է պատճառը, դա տեխնիկական խնդիր է, թե գուցե տեխնիկական խնդիր է։ Այսինքն այլ կերպ մեկնաբանել չենք կարող, եթե դիմումը ընդունել է, նշանակում է դա ոչ համատեղություն է կամ ոչ մի խնդիր նման չկա, ու հաշվետվությունը ինքը պահում է։ Լավ, այս խնդիրները բոլորը կան, այսինքն կարծում եմ, որ ֆինանսների նախարարությունում եւ հատկապես հատկային մարմինները իրենք էլ տեղյակ են այս խնդիրներին եւ գուցե փորձում են լուծումներ գտնել, հնարավորություն կա լուծումներ գտնելու, այդ հարցը ինչպես եք բարձրացնելու, արդյոք այդ բոլոր հարցադրումները նորից մեկ անգամ իրենց առջև դնելու եք եւ խնդրեք, որ հնարավոր է լուծել, Սուրեն, երևի թե այս հարցի հետ կապված դուք պատասխանեք։ Ես մինչև այդ հարց պատասխանելը կցանկանամ անդրադառնալ ընդհանրապես այս հապշտապության պայմաններում նոր համակարգի էլեկտրոնային, այսպիսի նոր մեծ համակարգի ներդրումը բնականաբար իր հետ պիտի բերեր խնդիրներ եւ նույն սահմանական դատարանի գործի քննության ժամանակ իր աշխատանքային որոշում հենց այս սրա մասին խոսել էր, որ այսպիսի լայնածավալ մեծ համակարգեր դնելու համար անհրաժեշտ է որոշակի ժամանակ քաղաքացիական իրազեկվածություն, որը չի կատարվել ցավոք սրտի, այսինքն կար ժամանակահատվածում 19-20 օգոստոսի 19-20 ընթացքում պետք է համակարգը հասկանալ, համակարգից կարողանա օգտվել ու համակարգի հետ կապված խնդիրները առանձնացնել, ներկայացնել։ Ինձ թվում է շատ կար ժամանակահատվածը մեր հաշվապահները իրականում հերոս են, եթե կարացել են այս կար ժամանակ կատարվում հասկանալ ինչա կատարվել։ Ու առհասարակ Հայաստանում այս տարի այս հարկային վարչարարության տեսանկյունից հաշվետվությունների համակարգի հետ կապված, կուտակայինի հետ կապված, հետո հիմա նպատակային բավականին խառնաշփոթ է առաջացել, որը բնականաբար այսինքն պետք է մարսել, այսինքն նույն հաշվապահները պետք է հասկանան, որ հետո իրենց գործողությունը, որ աշխատողը գալիս է, իրան հարցատար չի կարողան պատասխանել, այսինքն զուտ ամենահիմնական մեծ բաստողումը, որ ժամանակահատվածը շատ փոքր ա եղել համակարգը հասկանալ։ Իմ ամենակարևոր համակարգ աշխատանքը միասնական սկզբունքի հիման վրա, այսինքն երբ որ մարդը երկու տեղ է աշխատում, առաջի տեղից եթե նրա սոցիալական վճարը արդեն պահվել են, ինքը երկրորդ տեղում չէր կարա դիմում ներկայացնել, հրաժարվել, այսինքն այս համակարգային մոտեցումը պրակտիկայում է բացահայտվել ստեյության, ոչ մի տեղ ասենք գրած չէ, որ մարդը հասկանա, այսինքն պրակտիկայելով հասկացան, որ տենց է, ու բազմաթիվ այլ խնդիրներ, այսինքն մենք իմ կարծիքով որ հիմա խնդիրները առանձնացնելուց հետո ամեն դեպք ֆինանսների նախարարությունը պետք է ուսումնասիրի եւ ամեն դեպքի հետ կապված իր մոտեցումը առաջարկի։ Ինձ թվում է սա հիմնական, չեմ կարծում, որ սա դատական կարգով լուծվող խնդիր է, ավելի շատ վարչական, այսինքն խնդիրները առանձնացնեն, տարբեր հաշվապահություն ներկայացնեն հարկային տեսչություններ համապատասխան, նրանք ուսումնասիրեն, հարցի լուծումները կտան, այս հարցում հարկային էլ է շահագրգռված, որ խնդիրներ չառաջանա, բայց ամեն դեպքում եւս մեկ անգամ ուզում եմ
վերաֆիքսեմ, որ ժամանակն է պատճառը, ժամանակը, որ համակարգի եւ առաջ եկող խնդիրները հնարավոր չեղավ լուծել այս կար ժամանակահատված։ Խնդրեմ։ Ունենք 1996 թվականի հունվարի 1-ից հետո ծնվածների խնդիրը, իրենց տեսեգործատուները ըստ օրենքը ինչպես է ասում, որ իրենք պետք է ընդհանրապես այդ իրենց եկամտային հարկից նվազեցվի 5%-ը։ Այսինքն, ըստ էության հաշվետվության ձևի մեջ պետք է եկամտային հարկը պահվի 19.4% եւ 5% սոցիալական նպատակային վճարը, սակայն ինչ է կատարվել, կատարվել է 24.4% պահվել է եւ 5% պահվել է։ Այսինքն լրացուցիչ բեռը չի արվել, լրացուցիչ բեռը ավելացել է գործատուի վրա, որը ես իմ տեղեկացմամբ այդ գործատուները հազանգել են ՊԵԿ եւ ՊԵԿ-ը պատասխանել է, որ հիմա ծրագիրը նորմալ չի աշխատում, սպասեք մի քանի օր, մինչեւ կարգավորվի։ Այսինքն իրենք էլ պատրաստ չեն, սա նաեւ ապացուցում է դա, որ իրենք էլ լիարժեք պատրաստ չեն եղել այս ռեֆորմին, այսպես ասենք։ Կարող ենք ասել, որ այս ռեֆորմից, ռեֆորմի թերի կատարումից մեկ ամիս հետո, այսինքն հաջորդ հաշվետվությունների հանձնելու ժամանակը, եթե գա, ինչ-որ խնդիրներ լուծված կլինեն, եւ դուք ինչքանով եք նպաստելու, այսինքն կոնկրետ նկատի ունեմ հաշվապահներին, ովքեր գործնականում կիրառում են այդ օրենքի դրույթները, կարող եք նպաստել, աջակցել, որպեսզի այդ թերությունները վերանան եւ հնարավորություն կա վերացնելու, թե դրա համար նաեւ իրավական ոլորտում պետք է փոփոխություններ անել։ Զուտ ծրագրային առումով նպաստելն ու աջակցելը դա հենց այս 2800, չգիտեմ, 50 զանգներ կամ ավելի շատ, սա արդեն նպաստել էր կամ աջակցել էր նշանակում, որտեղ մենք տեղում անմիջապես, երբ որ դեմ առ դեմ հայտնվեցինք օրենքի հետ հենց պրակտիկայում, մենք հարցերը բարձրաձայնեցինք։ Մարդու իրավունքների ապահովումը եւ պաշտպանությունը չի կարող ենթադասվել տեխնիկական կազմակերպչական խնդիրներով։ Այսինքն այս խնդիրների ելնելով չի կարող մարդը զրկվել իր եկամուտից։ Ծրագիրը, եթե ինչ-որ խնդիր առաջ, այսինքն հենց սա նաեւ համանդրական դատարանի մոտեցում, հիմնարար մոտեցումներից մեկն է, որ մենք, այսինքն, պետք է առաջ տանենք եւ հաշվապահները, իրավաբանները, քաղաքացիները, որոնք այս խնդրով հետաքրքրվում են, պետք է բարձրացնեն ու ստանան իրենց հարցի լուծում, այսինքն տեխնիկական, կազմակերպչական խնդիրներով առաջացած մարդու իրավունքներին, այսինքն մարդու իրավունքներին վնաս հասցնելը չի կարող արդարացվել։ Հետևաբար մենք պետք է շարունակենք բոլոր հարցերը լուծել, այսինքն մենք դժգոհ քաղաքացի չպետք է ունենանք այս դեպքում։ Այսինքն բարձրաձայնել ինչ է նշանակում, չգիտեմ։ Նախ առաջինը վարչական կարգով դիմենք, այսինքն դիմում ենք ֆինանսների նախարարության, որ SSS դեպքը պատահել, հնդրում եմ տվեք բարձրաձայն, ինչու է այսպես։ Այդ բարձրաձայնումը ստանալու, չբավարարելու դեպքում, նարդեն կարելի է դատական կարգով, այսինքն վարչական դատարան դիմել հաջորդ կարը, բայց իմ կարծիքով այս դեպքում ֆինանսների նախարարությունը միանշանակ շահագրգռված է, որ այս համակարգային խնդիրը լուծի, որովհետև ամեն դեպքում նույն ինստումենտանց համար հաճելի չի ամեն օր 2000 զանգ ստանալը, պետք է համակարգային խնդիրները լուծի, որ նորմալ աշխատի, այսինքն բնականոն 10-20-ը ցույց է տալիս, որ համակարգը բնականոն չի աշխատել, այսինքն իրենց մշակած բազան խնդիրներ ունի, այսինքն դա իրենց աշխատանքի մասին էլ ասում է։ Իսկ կա արդյոք քաղաքացիական նախաձեռնության մի խումբ, ովքեր կարող են խորհուրդ տալ քաղաքացիներին, իրենց հարցերի պատասխանները չստացած քաղաքացիներին կամ դժգոհ քաղաքացիներին, ինչ քայլեր պետք է անեն, ինչպես պետք է դիմեն վարչական մարմիններին, ինչ, այսինքն իրենց քայլերի մասին իրազեկում լինելու է, թե չէ, կա այդպիսի խումբ, ինչպես ասենք, թե դեմ շարժումներ կամ մյուս հարցերի հետ կապված այլ շարժումներ, նախաձեռնողական խմբեր են ձևավորվել։ Խնդրեմ, ձեզ ով կարող է այս հարցը պատասխանել։ Այսպես ասեմ, ինքը շատ կարճ ժամանակում էս ամեն ինչն արվեց, փաթեթը մենք գիտենք, որ 200 էջ է մոտ, այս 200 էջանոց փաթեթը գուցե եւ ոչ մեկս էլ չենք հասցրել ամբողջապես սա ուսումնասիրել եւ հասկանալ, ինչքանով որ հասկացել եւ ուսումնասիրել ենք, մենք փորձում ենք ստեղծել ենք խմբեր թե հաշվապահների համար, թե դեմեմ խումբը, որտեղ
անընդհատ բարձրաձայնվում են տեխնիկական, իրավական եւ այլ հարցերը, ովքեր ինֆորմացված են, տեղեկացված են, պատասխանում ենք, փորձում ենք այսպես միասին, միահամուռ այս հարցերը լուծել։ Իսկ հենց խումբ ստեղծի, որը այդ հարցերով է կոնկրետ զբաղված, այդպիսի խումբ չունենք։ Եթե կարա, այս հարցերով կապված հուլիսի 1-ից հետո ով պետք է վճարի, ով պետք է չվճարի, ինչպես եւ այլն, սա այդ կապված բազմաթիվ անգամ քննարկումներ է եղել դեմ եմ խմբում, այսինքն սա այս 19-20-ի հետ կապված չէ, միշտ քննարկվել է տարբեր մակարդակներով, նաեւ այսինքն համացանցում, նաեւ իրական հանդիպումների ժամանակ, եւ ամեն դեպքում որոշակի լուծումներ, խորհրդատություն, փոխադարձ օգնություն կա։ Այս շարժման այս հիմնական ձեռքբերումներից մեկն է, որ ինֆորմացիայի պակաս չկա։ Եթե ինչ-որ խնդիր է առաջանում, միանգամից խմբում բարձրաձայնել դեպքում իրավաբաններ, հաշվապահներ, տարբեր ոլորտների փորձագետներ իրենց ինֆորմացիայով կիսվում են։ Այսինքն սրա հետ կապված կարծես թե, ասենք, ինչ-որ համապատակումներ չունենք։ Եթե երեկել խմբում քննարկման ենք մասնակցում ես եւ շողերը, խոսում ենք այն մասին, բարձրաձայնեք խնդիրները, ինչ խնդիրներ ա, դուք այդ դրանով մեզ շատ օգնած կլինեք, այդ խնդիրները իմանալով մենք կփորձենք լուծումներ պատրաստել եւ կոնկրետ հարցի լուծումներ տա, եւ բացի դրանից, այդ բացի լուծումներից մենք նաեւ տարբեր ինստիտուտ կազմակերպություններով հնարավորություն ունենք նաեւ պարզաբանումներ ստանալ ֆինանսների նախարարությունից, այսինքն դա էլ կարանք անենք։ Այսինքն մենք հիմա խնդիրների ստացման պրոցեսում ենք գտնում, կարելի ասել, իրենց այդ է խնդիրը։ Ես երկու օրվա ընթացքում հնարավորություն ունի խնդիրներ ամբողջությամբ ստանալ։ Այսինքն դեռ չեք ամփոփել խնդիրները եւ դրան այդ ամփոփման փուլում են, եւ հավաքելով այդ բոլոր խնդիրները դրանք ներկայացնելու եք ֆինանսների նախարարությանը։ Այո, եթե այս ընթացքում դրանց լուծումները չլինեն։ Ես վստահ եմ, որ ֆինանսների նախարարությունից են հետևում խմբում առաջ քաշած խնդիրներին, եւ նրանք միանշանակ շահագրգռված են այդ խնդիրների լուծման, եւ այդ չի մնա, այլեմ ասում, առաջնահերթ շահագրգռվածությունը հենց ֆինանսների նախարարության պիտի լինի այս հարցի լուծումը։ Հա, հուսանք, որ երկու կողմից շահագրգռվածությունը կլինի, եւ ի վերջո կարեւորը այստեղ հարցին լուծում տալն է, եւ համատեղ ջանքերով ավելի արագ կլուծվեն այդ հարցերը։ Շնորհակալություն մեր հանդիպանը մասնակցելու, մեր քննարկմանը մասնակցելու համար։ Մեդիակենտրոնի սրահում այսօր մենք հյուրընկալել էինք հաշվապահ եւ այս խնդիրներին քաջատեղյակ Շողեր Բաբայանը, ինչպես նաեւ իրավաբան, տնտեսագետ Սուրեն Պարսյանը։ Շնորհակալություն, մինչ հաջորդ հանդիպում։